Ադրբեջանը շփման գծի արևելյան եւ հարավարևմտյան ուղությամբ խախտել է հրադադարը։ Արցախի պաշտպանության նախարարություն։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հաջորդ քննարկումները նախատեսվում են հունիսի 12-ին Վաշինգտոնում։ Ունենք մտահոգություն, որ կանխամտածված կերպով փորձի արվում Հայաստանից նորանոր տարածքներ պոկել։ Միրզոյան։ Թե որ քարտեզով պետք է իրականացվի սահմանազատումը, դեռևս վերջնական պայմանավորվածություն չկա։ Հայաստանի արտգործնախարար։ Ադրբեջանցիները պետք է վախենան Իսրայելից, ոչ թե քաղաքակիրթ ու իսլամական Իրանից։ Թեհրանի արձագանքը Բաքվի կոչին։ Ֆինանսների նոր նախարարի նշանակումից հետո թուրքական լիրան արժեզրկվել է 1%-ով։ Ուկրաինական կողմը 5 ուղությամբ լայնամասշտաբ հարձակում է սկսել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարություն։ Բելգիան Կիևից կպահանջի բացատրություն տալ Բելգորոդի շրջանում իր զենքի օգտագործման վերաբերյալ։ Միացյալ Նահանգներն ու Չինաստանը միմյանց մեղադրել են Թայվանի նեղուցում տեղ ունեցած միջադեպի համար։